Հարցս հարգելի հարևանակիցներ, ձեզ հետ կրկին իր աշխատանքով է սկսում ազգային օրակարգ հաղորդաշարը եւ այսօրվա թողարկման ընթացքում տաղավարում ձեզ հետ լինելու եմ ես ազգային օրակարգ կուսակցության խորհրդի անդամ Հայկ Փաճյանս եւ ազգային օրակարգ կուսակցության խորհրդի նախագահ պարոն Արա Հակոբյանը։ Հակոբյան, ուրեմն ողջունում ենք մեր հարևանակիցներին եւ անցնենք այսօրվա մեր թեմաներին։ Ինչ է ցել զրուցենք Գոնեվես այս հատվածումը, այս միջանկյալ, այսինքն միջև հարցը կլուծվի, հուսով եմ մեր օգտին, բայց այս պայի ընթացքում ինչ-որ զրուցենք, լինելու է հայկական հարցի վերաբերյալ, լինելու է այն խաղաղություն չակերտավոր կոչված պայմանագրի վերաբերյալ, որ մասնավորապես Հայաստան ներկայացնող վարչակարգը փորձում է առաջ տանել, առաջ մղել, այնպես չի, որ տես դիմադրության է հանդիպում դրսից, համենատեպես հայկական հարցի փակման համատեքստում է, այնտեղ այլ նյուանսը կարող լինել, բայց մեր խոսակցության հիմնական մեխը եւ հայությանը խոսելու, հայությանը շփվելու, նրանց իրականությանը առավելելու կոնտեքստը հայկական հարցն է։ Հիմա դե անընդհատ ես նոր վարչակարգը, թեպետ այնպես էլ չի, որ իշխանական համակարգի օրինակ են մյուս վարչակարգերը, մնաց ներկայացուցիչներն այդ 29,800 քառակուսի կիլոմետր սկզբունքին, որը խաղաղության պայմանագրի մի մասն է դեմ են, բայց այնուամենայնիվ, քանի որ այս պայծությամբ սրանք են ներկայացնում Հայաստանը, ասես անընդհատ տարբերակներ են փնտրում, որպեսզի վերջով այդ պայմանագրի կնքեն, դա ես չեղավ ինչ-որ նոր բան են մոգոնում, առաջարկներ անում, ադրբեջանական կողմի դիրքորոշումները, սկզբունքները հստակ են, եւ հստակ են, երևի վերջին 30 տարվա ընթացքում հստակ ասում են, թե ինչ են ուզում։ Այստեղից առաջ ինչ-որ նոր բաներ են մոգոնում եւ ալևանել, որպես իրենց համար կարևորագույն խնդիրը լուծեն, իրենց այդ իշխանական համակարգի պահպանումը եւ հայկական հարցի սրանց համար փակումը։ Հիմա այդ շրջանակներում հիմա նոր բան են այն օրը գցել շրջանառության մեջ, կոչվում է շրջանակային պայմանագիր։ Այդ շրջանական պայմանագիրը առաջարկում, այդ շրջանական պայմանագրի մեջ ինչ հարցեր են լուծվելու, կամ անկեղծ ասած ես մի քիչ այնպես ես ինքսեր այդ որ սկզբից լսեցի դա լավ չէի պատկերացնում, հիմա կարծում եմ մեր դիտողներն էլ այդ շրջանական պայմանագիրը կոչված երևի այդքան էլ լավ չեն պատկերացնում, այդ հասկանալ ես ինչ ա դժվար է հասկանալ, թե դրա մեջ ինչ ա ներառվելու հստակորեն, այսինքն մանրամասնել այս բանը դժվար է, բայց ամենայն հավանականությամբ դրանք լինելու են այն սկզբունքները, որոնց հիմքով հետագայում ենթադրաբար կնքվելու է, փորձելու են կնքել արդեն մանրամասն խաղաղության պայմանագիր, շրջանակային պայմանագիրը ինքը ըստիս հատկորոշելու է սկզբունքները, սկզբունքները, որոնք են 5 սկզբունքը չթվարկեմ Ադրբեջանի առաջարկած ենթադրում են, եւ հայկական կողմն են, չգիտեմ, ինչքանով է դա հստակ կամ ինչքանով է դա առարկայական, Լեռնային Ղարաբաղի մասին կարող է ինչ-որ մի հատ դրույթ մտցնի, փորձի մտցնել, կներեք, բառիս համար, որովհետեւ Ադրբեջանը վերջերս նորից Ալիևը դրա մասին հստակ արտահայտվեց, կտրականապես դեմա, որ Լեռնային Ղարաբաղի անվանումը անգամ, չեմ խոսում այն վարչատարածքային, այլ նույնիսկ աշխարհագրական անվանումը անգամ դրանում լինի, որևէ մի պայմանագրում, եւ նա դա հստակ ասում է, ինչպես եւ դուք ասիք, իրանց համար դա հստակ է, ըստ էլ որ անընդհատ խաղարկում են, փորձում են, նորից կրկնեմ բառը, մի անգամ չեմ ասել, մի անգամ չի, որ ասել եմ, գերչական ճարպկությամբ ինչ-որ ձևաչափեր մոգունել եւ փորձել իրանց խնդիրները առաջ մղել։ Հիմա Փաշինյանը իր ազգային ժողովի վերջի ելույթում հետաքրքիր բան ասեց իմ կարծիքով, երբ որ խիստ պայքարա գնում ոչ թե նրա դեմ, որ 29,800 քառակուսի կիլոմետր դա սովետական ասված սահմաններն են, որ տարածքային ամբողջականության ճանաչումը անգամ եթե Լեռնային Ղարաբաղի մասին ինչ-որ չնչին դրույթ է լինի, դա նշանակում է մենք հրաժարվում ենք հայկական հարցից ընդհանուր առմամբ, մասնավորապես ընդունում ենք Նախիջևանի, Արևելյան Հայաստանի մյուս տարածքների, Արևմտյան Հայաստանի տարածքների բռնազավթումը եւ բռնակցումը, ընդունում ենք դա եւ օրինականացնում ենք, այսինքն
կա տենց քննարկում եւ բանավեճ դա ընդունված է նա բանը Փաշինյանը դրա մասին ասեց այն հարգելի դիտողային անդիմություն Ունի չեք պատկերացնում թե մեր դիրքորոշումները ինչքան իրար մոտ են այդ Լեռնային Ղարաբաղի հարցում էլ նա հստակ բան արեց ձևակերպում տվեց որ ես դեռևս 21 թվականի սկզբերից ռուսական առաջարկին կողմ եմ եղել ռուսական առաջարկը հենց դա է եղել որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի խնդիր չդնենք մենք այսօր այսօր եւ ես դրան կողմ եմ եղել եւ այս անվտանգություն բան sense բաներ իրավունքներ որ ասում ենք ու կարգավիճակ չեմ դա ռուսական առաջարկն ու ես կողմ որին դուք եք կողմ դուք եք չփնդում որ ռուսական առաջարկով շարժվենք այդ Լեռնային Ղարաբաղի մասին դրույթը թողնենք հետագա սերունդներին ոնց որ ռուսական կողմն ասում այդ հետագա սերունդները ինչքան հետագա են սերունդներ եւ այդ ինչ հարց է ոնց է դա թողնվելու հետագա սերունդներ որևէ միտեղ դրա մասին որևէ ձևակերպում լինելու թե ընդհանրապես ոնց որ ալևնա պնդում չի լինելու եւ վերջ այսինքն զավեշտա պայքարա գնում նրա շուրջ եւ գործող վարչախմբի եւ անդիմություն կոչվող միած ստվար զանգվածի միջեւ պայքարա գնում թե հայկական հարցը ոնց ենք փակելու արևմտյան հավաքական արևմտյան չգիտեմ եվրոմիության ձևաչափով կամ պայմանագրային դրույթներով թե ռուսական պայմանագրային դրույթներով պայքարա գնում ոչ թե հայկական շահի հայկական ազգային եւ պետական շահի շուրջ Հայաստանում այլ պայքարա գնում օտարի շահի սպասարկման շուրջ ով ավելի լավ կսպասարկվի որևէ մի օտարի շահ դա կլինի ռուսական շահ թուրքական շահ արևմտյան շահ կարևոր չի ոչ հայկական շահ սա շատ ծանր իրավիճակ է եւ այո սա իրողություն է եւ այս իրողությունը պետքա բարձրաձայնել անպայման պետքա բարձրաձայնել որ բոլոր կողմերը Ոչ միայն չեն խոսում դեմ, որ սովետական ասված սահմաններով հայկական պետականություն այսօր ձևավորվի, վերաձևավորվի, այլ կողմ են դրան անգամ, եւ հայտարարում են, որ դայա լուծումը։ Հակառակ պարագայում ասում են, կլինի պատերազմ, այսինքն նույն թեզերը, ինչ որ ասում է Փաշինյանը եւ ինչ որ ասում է Ալիևը, Այսօր նույն թեզերը խոսում են բաները, անդիմության ներկայացուցիչներ տարբեր։ Պատերազմ չլինելու համար դա արդեն դարձել է ձանձրալի նույն խոսքը ասելը, բայց պատերազմ չլինելու համար պետքա դու պատրաստ լինես պատերազմին։ Եվ ժամանակ ձգելու համար հեչ պարտադիր չի։ Որտե կապ հերթական կապիտուլացիա փաստաթուղթ դստորագրես բացարձակ անհրաժեշտ է ժամանակ ձգի եթե ուզում ես ժամանակ ձգես պատրաստվելու համար պատերազմին եթե կարծում ես այսօր պատրաստ չես ժամանակ ձգի բայց կապիտուլացիա փաստաթուղթ դստորագրում հերթական ասես նախորդի շարունակությունը եւ բոլորը դրան կողմ եք եւ հայկական հարցը փակում եք եւ հիմնականում ռուսական կամ ռուս-թուրքական եթե կուզեք հովանոտակ եք մտնում եւ դա ձևակերպում եք որպես չգիտեմ հայրենասիրություն կամ ուրիշ բառով շատ ծանր իրավիճակ է եւ շատ մեծ զավեշտ է այդ ասվածի շրջանակներում հետաքրքիր է որ մենք դրա մասին ասել ենք չէ՞ որ Նիկոլ Փաշինյանի մոտ հետեւյալն է ինքը իր սուտավորան մեծ ստերից այն ինքը ճշմարտությունները տենց ասում է վերջում գալիս է ու ամբողջը մանիպուլացնում է բայց հավելան դեպս որ մենք այդ որ արձանագրել ենք ազգային ժողովում որ իմ եւ ձեր մեջ ասացի մեջ ստերության տարբերություն չկա այդ փաստացիորեն արձանագրվելա իրականությունը այդ շրջանակները բանակության ես հիշում եմ որ նույն ազգային ժողովից ինքը բազմացես ասել է լավ ասել եթե դուք բնութագրում եք նոյեմբերի 9-ի այդ ապահովանը փաստաթուղթը կապիտուլացիոն չգիտեմ չարիք բան ո՞նք է դա ասում որ գալու եք այստեղ ասում եք բարձրացեք այստեղ ասեք որ դրան դեմ եք
Ռուսական շահին սպասարկումներն ենք հայաստան։ Ես էլ Պրահայում եմ, ես ասեցի, չէ՞, Պուտին Վլադիմիր Վլադիմիրովիչին, որ քո բարերն է ասում, քո մտքերն է ասում, քո խոսքով էի խոսում, քո լեզվով էի խոսում։ Այսինքն, այն ինչ եք ուզում, ինչ Պաշինյանը ասաց, դա ինձ ինչ եք դժգոհում։ Ինչ որ ուզում եք, ես անում եմ, ու ասում եմ, որ անում եմ։ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը չի նշանակում, որ ինքը ուզում է այդ կարգավիճակի հարցը մցնել, բայց նա գցում է ռուսների գերբանն, այսպես ասած, ասում է, որ ռուսներն են ուզել, ես այդպես եմ արել։ Դուք չեք ասում ռուսական ուղենիշներով շարժվենք։ Այդ էլ անում եմ, էլ ինչ ես ուզում, էլ ինչ եք ուզում։ Իսկ ինչ վերաբերում է նոյեմբերի 9-ին, դա էլ ասում, ասում է, ժամանակին ինձ դրա համար քննադատում են, բայց հիմա շատերն են հղում անում այդ դրույթների վրա, հասկանալով, թե դրանք ինչքան լավ մտածված եւ ինչքան ինստիտուցիոնալ իմաստով ճշգրիտ դրույթներ են։ Որից ուրիշ բառ չունեմ ասելու, սա շատ ծանր զավեշտալի իրավիճակ է, այսինքն հայկական, ներհայկական դիրույթում շատ նեղ է այն հանրության մեջ եղած այն շերտը, ել չեմ ասում քաղաքական դիրույթում եղած այն շերտը, որոնք այս ամեն ինչին դեմ են խոսում։ Դեմ են խոսում եւ խոսում են ելնելով մեր ազգային եւ պետական շահերից։ Խոսում են նրա վերաբերյալ, որ անհրաժեշտ է, առաջնային անհրաժեշտություն ունի մեր պետական ինքնիշխանության պահպանումը։ Առանձնային անհրաժեշտություն կա նրա, որ մենք պետք է կարողանանք նախապայմաններ ձևավորել մեր կենսա կան պայմանները վերականգնելու համար, որի մեջ է մտնում նաև կենսատարածքը մեր։ Առաջնային անհրաժեշտությունն է խոսել այն կեղծիքների եւ զեղծարարության մասին, որ սկսվել է դեռևս 80-ականներից, երբ որ ազգային ազատագրական պայքարը վերածել են օտարի շահերի սպասարկման, եղած իշխանական համակարգի այն ժամանակվա վարչախմբի ներկայացուցիչներ, որոնցից շատերը այսօր էլ կան։ Ինքնորոշման այդ դիրքի, հա, հայկական հարցից դուրս դիտարկելու Արցախի վերամիավորման խնդիրը, անհրաժեշտությունը այդ ամենի մասին խոսել, եւ անհրաժեշտությունն է այդ դրույթների եւ այդ մոտեցումների եւ այդ սկզբունքների համար պայքարելը եւ պայքարի հանելը հայության այն հատվածին, որը դա անկալում է, որ հայությունն ու հայկականությունը առկա միայն այդ ճանապարհով գնալու եւ այդ ճանապարհին հաղթանակներ ունենալու միջոցով։ Իմ հաղթանակը նրա ճանապարհում է հնարավոր, ուրիշ որևէ ճանապարհում հաղթանակ անհնար է։ Բանակոփեն, մենք այս հայ-թուրքական հարաբերությունների համատեքստում նաբերաբարձանք նաեւ լրի խնդրին, որ հասկանում ենք այս հիմա այս հարաբերությունների մեջ էլ այս այնուամենայնիվ կարևորագույն գործունեությունն է։ Հիմա այս Լեռնային Ղարաբաղի, չեմ ասում Արցախի, Լեռնային Ղարաբաղ այդ տեղած ինչ-որի մենացել այդ շրջանակներում հետաքրքիր բան է տեղ ունենում մեր օրերում, որ այնտեղ նոր պաշտոնյա են բերել են, նշանակել են, չգիտեմ, այդ մի խոսքով կարևոր էլ չէ, չէ՞ս կարևոր է, բայց դե բոլորս էլ գիտենք ինչ է։ Հիմա հետաքրքիր թշնամական պետության հենց անձամբ Ալևի արձագանք ես ամենջին, մարդը բառացի բերանացի օրեն բրոթագրում տվեց, ասեց, սա այդ օրը գրող, ու ի՞նչ խոսանք է, ո՞վ է ինքը, որ խոսանք իր հետ։ Ինքը այս ծրագրում է ռուսական կողմի ուղարկված դրածոնը, հլա երկու մակարդակով, հա, վերուզեք, մեկ բնութագրեց տվյալ անձին, թեպետ մեզ համար առնվազն դա նորույթ չէր, եվ դրա մասին բարձրաձայնել ենք էլ, բայց նաև ես ամենիչով ինքը հարբան արեց, սլաքրում ուղում անգամ ռուսական կողմին, էլ ի՞նչ մակարդակի։ Մենք նորից դրա մասին խոսել ենք, նորից Թաթարստանի մեջ ջատագովի մասին եւ նրա իրականացվող գործերի վրա չեմ ուզում ծանրանալ, որովե անհրաժեշտություն չեմ տեսնում, եւ Ալիևը հստակ ձևակերպում է տալիս, որ Ռուսաստանի շահերի ներկայացումի հետ ես խոսելիք չունեմ։ Ուրիշ բան, որ այդ թեզը, որ Ադրբեջանի ներկայացուցիչ, Ղարաբաղի ներկայացուցիչ, այդ թեզը, եթե հիշում եք, նույնիսկ դեռ միջև պատերազմը
շրջանառվում էր հայկական կողմից, այն ժամանակ որ նաև արտաքին գործերի նախարարի կողմից եւ Նիկոլ Փաշինյանի կողմից այդ ներկայացչական թեզը, որ ինստիտուցիոնալ բանից տիրույթից դուրս են գալիս եւ համայնքային տիրույթ են բերում Արցախի խնդիրը ընդհանուր առմամբ։ Այս մյուս մասը ձեր ասացի իրականում հետաքրքիր է, որովհետև այդ պահված կարելի ունեցավ եւ Սոչիում Պուտինի հետ առանձնազրույցի այն մասով, ինչ որ տեսանել էր հանրությանը, որ ասաց ջանքեր մի թափի, Լեռնային Ղարաբաղի խնդիր չկա, ու դա տենցա ու վերջ։ Նույն բանը ասաց որ Ռուսաստանի շահերը, այսինքն մեր շահն է լինելու գերակա, եւ դրա որպես ապացույց այդ հայտարարության տեքստն, որ Լեռնային Ղարաբաղը նույն որպես աշխարհագրական տարածք անգամ չարտանագրվեց, չնշվեց, ցույց է տալիս, եւ նորից մենք դրա մասին ասել ենք եւ շահանակել ենք ասել, որ անգամ ռուս ադրբեջանա թուրքական հարաբերություններում այսօր չեմ ասում Թուրքիան, Ադրբեջանն է դառնում Ռուսաստանի համար օրակարգ ձևավորողը, օրակարգ ձևավորողը, դրա բանուես դրսևորումն էս մեկը նաև նայա Ռուսաստանի կախվածության դրսևորումն էս մեկը, Ադրբեջանից, Թուրքիա Ադրբեջանից, բայց մասնավորապես Ադրբեջանից, որ Միշուսինի վերջի այցի, վերջերս եղած այցի ընթացքում Ադրբեջան, ռուսները փորձ են անում որոշակի սխեմա ձևավորել, որով կարողանան իրենց սանկցիաների տակ, ճնշումների տակ եղած գազը Ադրբեջանի խողովակների միջոցով վաճառել Եվրոպային։ Այսինքն, երբ որ ռուսները ասում էին, որ Թուրքիան ուզում են դարձնեն գազային հաբ, եւ հույսները դրա վրա է, որ դա այսպես կոչված մոխրագույն սխեմաներով կկարողանան վաճառել Եվրոպայի իրանց գազի ծավալները, դա նշանակում է բնականաբար, որ այդ հաբը, որը Թուրքիան պետք է լինի, պետք է այդ գազը ստանա, ստանալու համար դա Ադրբեջանի եւ Թուրքիայի խողովակ, Ադրբեջանից Թուրքիա գնացող խողովակները պետք է օգտագործվի, եւ նաեւ թուրքական այսպես կոչված հոսք խողովակը, բայց հիմնականում դա Ադրբեջանը պետք է լինի, որտեղ եթե ուղիղ Ռուսաստանից լինի, ենթադրաբար նա նույնպես համանափակումն է տակ կընկնի։ Սա է Ռուսաստանի բանը, ամենցն ակնկալիքը, որ ես եղած իրավիճակներից իր մոտ եղած Ուկրաինայի պատերազմի համատեքստում դուրս գա, ինչի մասին ենք մենք խոսում, ումից ենք ինչ ակնկալում, ռուս ադրբեջանական, նույնիսկ եմ կերկնում, նույնիսկ ոչ թուրքական հարաբերություններում օրակարգ ձևավորող դառնում է Իլհամ Ալիևը, ոչ թե Վլադիմիր Վլադիմիրովիչը։ Ինքան հետաքրքիր է, որ այս ամենի, ասիկա նա հետաքրքիր է, որ ինքերը շատ ծանր է, ձևակերպումը դամ շատ ծանր է, ունիսկ ավելի գերադրական բանակարանք ասենք, բայց չասենք։ Ինչը, որ այս իրավիճակում Հայաստանում, գիտենք, ենթադրվում է, հեսա պետք է լինի ՀԱՊԿ հերթական այդ կոշած այդ մարմնի գագաթնաժողովը, այլ գագաթնաժողովին կադրադառնանք, բայց այստեղ հետաքրքիր մի դիտք կա, ես արդեն հետևում եմ քաղաքական, ասեմ, ինչ ասեմ, քաղաքական դաշտի դրսևորումներին, եւ ակնհատորեն արդեն դրսևորվում են խմբեր, այնց առանձին շրջանակներ, որ մի մասը պատրաստական է հանուն այդ գագաթնաժողովի եւ անձամբ Վլադիմիր Վլադիմիրովիչի դուրս գալու այնտեղ ազնվազողություն, ազնվազող քարեր կատարել, այն մյուս մասներ նորից Արսենին Սակարյան Բևեռն Հելեն ուրիշ դրոշներով դրանց դեմ են, ես մեկ ծավալին եմ խոսել, որի վերջո կարող հանգել են վիճակի, որ նորից օտարների շահերը սпасարկելու համար, թե որ օտարները նորից արձան կապ չունի, բայց օտարների շահերը սпасարկելու համար սկսեն այստեղ իրար հիմա էլ, այդ հիմա մենք էլի բազմաթիվ անգամ դրան առադարձել ենք, որ հակառուսականությունը, հակա ամերիկանությունը, չգիտեմ, հակա, չգիտեմ, իրանականությունը, բացի հակա թրկությունից, այսպես ասած, հա, այդ հակաները, ինչպես եւ ռուսա մեծությունը կամ մոլությունը, ամերիկա մեծությունը կամ եվրոպա մեծությունը, դրանք բոլորը չեն բխում հայկական ազգային եւ պետական շահերից, որովհետեւ հիմքում, երբ որ դու դնում ես հայկական ազգային եւ պետական շահը, եթե տենց է շարժվում, այդտեղ համադրվելով
Ռուսաստանի, չգիտեմ, Եվրոպա, Եվրոմիության, առանձին եվրոպական երկրների, Իրանի, Չինաստանի, ԱՄՆ-ի շահերի հետ դու կարողանում ես, կարողանալու ես, այսօր չես կարողանա, որովհետև դու դա չես անում, դու կարողանալու ես ձևավորել բարեկամների, բարեկամեցողների, դաշնակիցների, ռազմավարական գործընկերների խումբ եւ թշնամիների քեզ դեմ գործողների, քեզ հակառակորդների խումբ։ Այսինքն այդ պարագայում միայն դու կարող ես հստակ ասել, որ այսինչ երկիրը այս չափով բանը իր շահերով համադրված է մեր հետ, այնինչ երկիրը ավելի մեծ չափով, իսկ այսինչ երկիրն էլ մեր դեմագործում կամ մեզ թշնամիա կամ մեզ հակառակորդը, դու դա հստակ կարողանաս անել։ Այսօր դա չանելով հանդերձ ինչ որ մի երկրի համար գլուխ ջարդելը, դա նշանակում է սպասարկել այդ երկրի շահերն ու այդ երկրի մոտեցումները քո երկրում, դա նորից զավեշտի ինչ որ մի հատված է։ Փաշինյանը այդ տեսակետից էլի իր վերջի ելույթում շատ լավ էլ այդ իրավիճակները խաղարկում է, շատ լավ։ Նա ի վերջո հանրային փաստորեն արձագանքեց են Լուկաշենկոյի հանրային ասացին, ասելով, որ ես հո չեմ ուզում պատերազմ հապկ անդամների ձեր կողմից և մեր բոլորիս կողմից հարգարժան Ալիևի և սիրելի Ադրբեջանի միջև, չեմ ուզում տնեց բան, բայց ես ուզում եմ, որ քաղաքական գնահատական տրվի։ Այսինքն նորից առաջին հերթին Ռուսաստանից և մնացած երկրներից, նաև նույն Բելարուսից ասում է, արձագանք ենք Ադրբեջանը, մեր ասած սովետական ասված սահմաններով, որ դուք էլ եք ընդունում 91 թվի սահմաններով կամ 90 թվի սահմաններով, մեր ինքնիշխան տարածք մտել է թե չի մտել, զավթել է մեր տարածքն է թե չի, ասեք, չեք ուզում կռիվանեք, չեք ուզում զենք մատակարեք, գոնե քաղաքական գնահատական տվեք, և փաստացի դրել է ծանր իրավիճակում, որտեղ մի քիչ առաջ ասեցի, նույն Ռուսաստանի համար Ադրբեջանը էլ չեմ ասում Թուրքիան, ինչ բան է, կարևորագույն պետությունն է այսօր, որտեղ նրանց միջոցով են փորձում շնչահեղձ վիճակից դուրս գալ, օգտագործելով նրանց հնարավորությունը և նրանց կապերը այսպես կոչված արևմտյան աշխարհի հետ։ Փաշան դրա համար փակուղի է փորձում ասել, ասում, և մյուս իրանց խիստ տաղանդավոր թեզի համար հիմքեր է ձևավորում, ասում է, ոչ թե Հայաստանն է հապկից դուրս գալիս, այլ հապկը Հայաստանից։ Այդ ամեն ինչը, Հայկ ջան, այնքան մաներ է այն խնդիրների հետ, որը մենք իրականում ունենք, այն մարտահրավերների հետ, որի առջև մենք առերեսվում ենք։ Մենք հիմա փաստացի մի ժամանակահատվածում ենք ապրում և գործում, որտեղ որոշվելու է հայկականության ապագան, հայկական հնարավոր պետության լինել չլինելը, ինքնիշխան պետության լինել չլինելը։ Մենք այդ տիրույթում ենք ժամանակային գործում այսօր և ապրում։ Այդ խորության և այդ ծանրության հարցերը թողած մարդիկ զբաղված են, չգիտեմ, Պուտինի դեմ դուրս գալով կամ Պուտինին պաշտպանելով, դա այնքան մանր է համեմատած իրական խնդիրների հետ, որին հայ ազգը այսօր առերեսվում է։ Դրա մասին հնարավոր էլ չի անընդհատ խոսել, հոգնում ես, և այդ օրակարգերը կեղծ զավեշտալ անընդհատ ձևավորվում, որ դու հիմնական հարցից կարողանաս շեղվես։ Մենք մեր հաղորդումներում, մեր հանրային դրսևորումներում, մեր գործերով փորձում ենք անընդհատ մարդկանց բերել իրական խնդիրներին, որի առջև առայությունը կանգնած է, առանց հոգնելու, այո, առանց հոգնելու, կոչ անելով մեր հետ միասին պայքարել հայկականության, հայկական սուբյեկտապետության և հայկական սուբյեկտայինության համար և տարածաշրջանում և աշխարհում, հայկականության և հայկական քաղաքակրթության համար և տարածաշրջանում և աշխարհում պայքար եկեք մղենք դրա համար, որտեղ դա է կարևորը, պայքար մղենք այն ամեն ինչի դեմ, որը մերժում է հայկական բարձրավանդակը որպես մեր բնորան, և այդ բարձրավանդակի տարածքում հայկական պետականության ծավալումը և կենսական տարածքների վերականգնման հնարավորությունը, դրա դեմ
դա կլինի ներքին թշնամիներ, արտաքին թշնամիներ, կարևոր չի, դրա դեմ եւ առաջին հերթին ապահովագրելով մեր թիկունքը ներքին թշնամիների դեմ հակառակ պարագայում արտաքին թշնամու դեմ տարած հաղթանակները արժեզրկվում են եւ ժամանակի ընթացքում այո չեզոքացվում են այս հատվածում մի հատվածում է աշխարհքաղաքական իրադարձությունները կարծես թե էլի նորից այս թողարկման ընթացքում որոշակի անդրադարձանք հիմա մի փոքր ուզում եմ գանք դեպի այսպես արևմտյան կիսագունք տեսնենք այնտեղ մեզ հետ վերաբերյալ ինչ քննարկումներ տեղի ունեցան ինչ հնարավորություններ կային դրա մեջ թե չկային թե չգիտեմ մարտարավերներ կային այդ համատեքստում ես մասնավորապես կարևորում եմ եւ հետաքրքրեց վերջին այս շրջանում Միացյալ Նահանգներում սենատի արտաքին հանձնաժողովների կայացած նիստը որտեղ հանձնաժողովի կողմից ընդունված չէ շուտ բանաձև եւ բանաձև չէ այնտեղ քննարկում եղավ եւ շեշտադրումներ եղան մասնավորապես ղեկավարի Մենենդեսի շուրթերից բայց հետաքրքիր է քննարկումը ինքնինով ինչ էր նշանակում շուտ հետևանքներ ազդեցություններ հնարավորություններ այդ տեսակետից Ֆրանսիայի սենատի որոշումը կարևոր է որովհետեւ դա առնվազն վերաբերմունքի արտահայտումն է եւ խորհրդատվական բնույթ ունի խորհրդատվական բնույթ ունի բայց դա վերաբերմունքի արտահայտումն է եւ տրամադրություններ ձևավորողը այդ տեսակետից կարևորը նաեւ այդ քննարկումները որ եղավ ԱՄՆ սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նիստի ժամանակ երբ որ երկու բարձրաստիճան պետական պաշտոնյա կառավարությունից ԱՄՆ պատասխանում էր սենատորների հարցին, մասնավորապես Մենենդեսի հարցին եւ այստեղ նույնպես կարևոր էր վերաբերմունքը, որ սենատորների մոտ կար եւ Հայաստանի եւ Ադրբեջանի եւ նաեւ տարածաշրջանի մասնավորապես Վրաստանի եւ Իրանի հետ կապված, այնտեղ անդրադարձ եղավ նաեւ Ուկրաինայի Ուկրաինան տեղի ունեցող բան դեպքերին, պատերազմական դեպքերին։ Հիմա հարցը հետևյալն է։ Սենատում ԱՄՆ, սենատի կարևորագույն հանձնաժողովներից մեկում բարձրաձայնվում է այն խնդիրները, որոնք առկա են կապված Հայաստանի հետ, որոնք առկա են կապված Լեռնային Ղարաբաղի հետ եւ օրենսդրի ներկայացուցիչները եւ առաջին հերթին Մենենդես Օմանը դուք տվեցիք, դժգոհում է ԱՄՆ կառավարության գործելաոճից։ Դժգոհում եմ, որ պարիցետային մոտեցումները հաճախ լինում, չնայած վերջին ժամանակներս նույն Բլինկենը որոշակյալ մատնանշումը եւ իր արտաքին հարաբերությունների ԱՄՆ արտաքին հարաբերությունները զբաղվող համապատասխան պաշտոնյաները որոշակյալ մատնանշում են ագրեսորին դեմս Ադրբեջանի եւ այդ պարիցետը որոշակիորեն խախտված է, բայց այնուամենայնիվ շեշտադրում եմ, որ դուք ո՞նց եք մորթողին նույնացնում զոհի հետ։ Հիմա սա կարող է ոչ մի տեղ չտանող քննարկում լինի, այսինքն հետևանք որպես նա բան ազդեցություն մեծ չունենա, բայց առնվազն հանրայնացվում են խնդիրներ, որոնք էական են։ Հանրայնացման խնդիրներ, որոնք էական են եւ հանրայնացման խնդիրներ եւ շեշտադրումներ է արվում, որը կարող է համապատասխան իշխանություն Հայաստանում լինելու պարագայում, դու կարողանաս դա վերցնես եւ օգտվես դրանից եւ ընթացք դու տաս արդեն այդ մոտեցումներին։ Փորձես այդ երկրի հարաբերություններում այդ մոտեցումներով հենված հարաբեր նոր իրավիճակներ ձևավորել։ Համադրես քոնի հետ։ Այո, համադրես քո ազգային եւ պետական շահերը, որ չի արվում։ Այսինքն կարող է ի վերջո դա դառնա պարզապես հենց մի առանձին դրսևորում, ոչ մի տեղ ոնց որ եւ ասեցի չտանա, որովհետեւ հայկական կողմը դրան ընթացք չի տալիս։ Դրան ընթացք չի տալիս։ Ավելին նորից այդ մեր խորագետ բաները, անալիզիկները, փորձագետները, խորի մաստ բարձրակոչ հայտարարություններ անում, հա, ռացիոնալ, այո, հայտարարություններ անում, որ քիչամնում Մենենդեսը նույն կամ չգիտեմ Ֆրանսիայի սենատի
նախագահն դուրս գան ներերություն խնդրի իրանցից, որ իրանք տենց բաներին քննարկել եւ տենց շեշտադրումներ են արել։ Որտեւ դա ոչ միայն չի օգնում, այլ խանգարում է մեր հայ ռուս թուրք հարաբերությունների ձևավորման երաշխիքը պիտի չէ՞ լույս։ Եվ հա, եւ դրանից խոսում են մարդիկ, ովքեր իրականում ներկայացված են, այսինքն հանրությանը համոզել են, որ սրանք լրջագույն բաներ են, փորձագետներ են։ Մեկը չգիտեմ, այս երկրի փորձագետը մեկը, մյուս երկրի փորձագետը, փորձագետներ են։ Եվ եթե դա ռուսականության հետ եւ ռուսական շահի հետ կապ չունի, ինչ էլ ով ասի, դա վնաս է Հայաստանին։ Սա ամենապարզ դրամաբանությունը, որ սրանց մոտ կա, իս ինչ վիճակ է։ Ախր նորից եմ կրկնում, դա այնքան շատ է, որ պարբերաբար ստիպված ես լինում անդամներ հետ մանալ մունալ խնդիրներին։ Որտեղ վերջում։ Որովհետև այն մեծ խնդիրը, որի մասին մենք ասացինք, հա, այդ մեծ խնդիրը փորձում են այդ մաներների տակ քողարկել։ Կեղտոտում են։ Այո, քողարկել, ոչ չերևա այդ խնդիրը։ Մարդկան շեղել հիմնական օրակարգից։ Իսկ հիմնական օրակարգը դա հայկական հարցի խնդիրն է, որ այսօր փորձ է արվում բոլոր շահառուների կողմից, այս շահառուների մեջ նաև արևմտյան երկրները, բոլոր շահառուների կողմից փորձ արվում հայկական հարցը փակել։ Եվ ոչ այդ հայտնի փորձագետներ, վրուծաբար չգիտեմ, այդ անուններն արդեն օգնել են տալիս, բայց այդ մարդկանց մեջ շատերը, եթե ոչ չասենք բոլորը, բայց շատերը հստակ արձանագրում են, չէ՞, որ հայկական այս խնդիրը լուծումը ու իրանք հայկական հարցերի հիմնականում չեն օգտագործում, բայց արցախյան խնդիրը կամ այս կոնֆլիկտը պետք է լուծվի, ինչպես եւ մենք արդեն ասացինք, դուք ասացիք Երևան կամ ավելի շուտ Մոսկվա կամ ավելի շուտ արդեն Բաքու, Երևան, Մոսկվա, Երևան, Երանգյունը եւ Բաքուն ու Պարզան ու Անկարան, այլ ասինքն այս Երանգյունի մեջ, այս Երանգյունի մեջ հարցը լուծվել է 100 տարի առաջ, այս Երանգյունի մեջ հարցը լուծվել է, չգիտեմ, 200 տարի առաջ, եւ պարզ է, չէ՞, բայց այս Երանգյունի մեջ այս առնվազն, եթե այս հայկական կողմը անենք, առնվազն հակված չէ, որ այս կողմը ներկայացնողներին հանենք, բայց ընդհանրապես հայերին անենք, այս 3-2 կամ 3 կողմը պարզ է, չէ՞, պատկերացում ունեն հայկական հարցի վերաբերյալ, պարզ է, հստակ է, հայկական հարցը փակում են 100 տարի առաջել են դա փորձել անել, դրանից 200 տարի առաջել են փորձել անել։ Հիմա էլ են անում։ Երբ որ դեռևս 90-ականներին էլ են դեռևս 1724 թվականին կնքվեց առաջին ռուս-օսմանյան, այսպես ասած, համաձայնագիրը, Կոստանդնուպոլսը։ Կոստանդնուպոլսի, ապա հենց նույն առաջի փորձներ հայկական հարցի փակման դեռևս 200-300 տարի առաջ արդեն։ Չնայած միջազգանուն հայկական հարցը դեռ չէր եղել, բայց հայկականության հարցը կար այն։ Հա, այսինքն հարցը բարձրացված էր այդտեղ Դավիթ Բեկի կողմից եւ բանը կար, ազգային ազատագրական պայքարը կար, եւ շատ հետաքրքիր է, որ անկախ պետականության գոնե հայկական ինչ-որ հայությանը պատկանող ինչ-որ տարածքում այդ խնդիրը կար, իսկ անդամները նրան ինչ-որ դուք ես ասում, Հայկ ջան, դա հետեւյալն է, որ այդ Երանգյուն ասածը, դա տվյալ դեպքում դա ռուս-թուրք ադրբեջանն է, բայց ադրբեջանը Երանգյունի գործոն չի լիարժեք, չնայած այսօր Ալիևը արդեն ռուս-ադրբեջանական հարաբերություններում դառնում է գործոն, բայց հիմնականում դա ռուս-թուրքական հարաբերություններն են ներառել Ադրբեջանը, եւ երկում կամ երրակում անգամ, եթե ասենք, նրանց խնդիրը նույնն է, որը 100 տարի առաջ էր կամ դրանից առաջ, հայկական հարցը փակել, հայկական տարածքներում չլինի կենսունակ պետություն եւ պետականություն, լինի որևէ մի իմպերիայի, որը մի կայսրության ներքո կամ որը մի պետության ներքո, եւ հայերը այդտեղ ապրեն եւ իբարս այդ պետության գործեն, հա, բարբերաբար կմորթեն, կկոտորեն, չգիտեմ, կուղարկեն գուլագներ կամ ինչ կանեն, դա իրանց գործը կլինի արդեն, հայերը այդտեղ ապրեն եւ սпасարկեն այդ պետության շահերը։ Ասենք նրանք ոչ թե Երանգյունի մասին կերակալ, Երանգյունի մեջ ենք, Երանգյունի մեջ էլ պիտի մնանք, եւ այդ փորձագետների ամբողջացածը դա է։ Բոլորը բոլոր ժամանակ արդեն մտնում են արդին, մի շատ կարևոր հարց, որին դուք արդեն անուղակիորեն առնչվեցիք, եւ մենք անընդհատ թեպե դրա կողքերը պատտվում ենք, եւ ինչ էլ ասում ենք, այդ հիմքում էս էսա խնդիրը բարձրացնենք, եւ հիմքերից մեկը սա է։ Եվ հետեւյալն է, տեսեք, հիմա այս իրավիճակում նորից թեթևակներ կանենք ու գնանք արդեն պատմականին։ Այս իրավիճակում մենք ասացինք, որ կա
կան երկրներ առնվազն, որոնք այս պատմությամբ հայկական հարցի, հայկականության վերաբերյալ ունեն հստակ դիրքորոշում, որը պարզ է մավում, մեր շահից չի բխում։ Մարդիկ ես Արցախի խնդիրը թողնում են հետո, սահմանները սովետական ասածով ուզում են ամփոփել, պարզ է դառնում այդ ովքեր են։ Դրա կողքին, ես չեմ ասում տենց, եւ մենք էլ չենք ասում, որ եսի միշտ տենց հնարավորություններա, բայց համեմատած կան պետություններ, կան երկրներ, կան տեղեր, որտեղ համեմատած համեմատած են տեղի դրական արձակներ գալիս։ Որոշակի կարճելու տեղա մնում, կարճելու տեղա մնում, այ տենց։ Բայց այդ կարճողը պետք է հայկական պետությունն ու պետական։ Բայց հայկական պետություն պետական հայկական քաղաքական, քաղաքագիտական, չգիտեմ, պետական շրջանակներից համառորեն ինչպես հիմա էդի չի տեսնում եւ ընդհանրապես արտեսվում է եւ անգամ հակադրվում այս ամեն ինչին։ Եվ դա խնդիրը նաեւ որ սա արդեն 300 եթե ոչ ավել տարվա պատմություն։ Եթե հիմա մենք այդ կանք եմ Դավիթ Բեկից սկսած եւ ավելի շուտ մենք հասկանանք այն ինչ վիճակա։ Ու մենք ինչ հայտնվել ենք, ասենք ամեն վերջին պետականությունը գոնե մեր լեռնաշխարհում, վերջին աշակ մեր լեռնաշխարհում, Բագրատունիների Հայաստանը ինչ գործավեց, Սերջուկները Թուրքիա, հետո կգան այնտեղ, չգիտեմ, այլ թուրքմենական ցեղեր, իրոք Օսմաններ, Սեֆյաններ, հետո ռուսներ կմտնեն, այս ամբողջ ընթացքում Դավիթ Բեկի ապստամբությունը թե հանում ենք, այդ գոնե Արցախում եւ Սյունիքում պետականություն էին ուզում ունենալ, գոնե ինքնիշխանություն էին ուզում պայքարել, դրա համար էին պայքարում։ Եթե նայում ենք, չէ՞, մեր ամբողջ այդ շարժումները սկսել են ինչ-որ տեղական, լոկալ բնույթ ունենալ, եւ ամբողջ խնդիրը եղել է ոչ թե ինքնիշխանությունը, պետականությունը, այլ եղել է ձեր ասածի նման, այս մի պետության կազմի մեջ կեսական պայմաններից բխող պայմանների բարելավում, չգիտեմ, ազնական գույքի, կյանքի երաշխավորում ու վերջ։ Դա նույնպես շատ կարևոր է, մենք ես ցավոտ է, որ մենք այդպիսի իրավիճակ ենք ունեցել, բայց նորից պետք է առերեսվել իրականության, առերեսվել, եւ այդ առերեսումը ցույց է տալիս հետեւյալը, որ այո, Դավիթ Բեկի այդ ազգային ազատագրական պայքարի այդ ժամանակվանից սկսած, երբ որ փորձեր արվում հայկական տարածքներից որոշում, այսինքն դա արևելյան Հայաստանի, հիմնականում Սյունիքի եւ Գեղարքունիքի, Արցախ եւ այլն, այդ տարածքներն որոշակի ինքնիշխանություն, պետականություն ձևավորել, ինքնիշխան պետականություն ձևավորել, դրանից հետո տարբեր ընդվզումներ եւ ապստամբություններ, դա Զեյթունի ապստամբությունն է, Սասունի ապստամբությունն է եւ այլն, դրանք եղել են հիմնականում ապստամբություններ ազատությունների ավելացման եւ կյանքի որակի բարելավման եւ որոշակի անվտանգային առավել երաշխիքներ ստանալու համատեքստում։ Եղած իմպերիայի շրջանակում ռուսական իմպերիան նույնպես այդ ընդվզումները ենթադրենք, օրինակ պարսիկների դեմ, երբ ռուսները պատերազմում էին, հայկական միավորները, ջոկատները մասնակցում էին ռուսական կողմից, որովհետև կարծում են այս իմպերիայից, այս կայսրությունից այն կայսրություն գնալը իրանց համար ապահովելու է որոշակի անվտանգային երաշխիքներ, ապահովելու է որոշակի ազատությունների, բայց կայսրության ներքո, այսինքն ազգային ազատագրական պայքար ինքնիշխան պետություն ունենալու համար փաստացի չի եղել։ Եվ դրանում չի կարելի մեղադրել հայությանը, դրանում պետք է այդ համատեքստում պետք է մատնացույց անել այն շերտը, որ կար հայության մեջ, դրանք, չգիտեմ, ընտրանի էին, վերնախավ էին, վերցել էր այդ պատասխանը, ամեն ինչ ուզում եք դրեք, որը պետք է դա շարժային եւ ժողովրդին կազմակերպեին ազգային ազատագրական պայքար, չէ, նրանք էլ են զբաղված եղել հենց դրանով, այսինքն իրենց համար, իրենց շահից ելնելով, իրենց տնտեսական շահից ելնելով, չգիտեմ, սոցիալական, քաղաքական շահից, գաղափարական շահից ելնելով, նրանք չեն ուզել, չեն պայքարել ազգային պետության ձևավորման համար, այլ պայքարել են եղած կայսրությունների շրջանակում ինքնիշխանության ավելացման, չգիտեմ, ինչպես եմ ասացի, ազատությունների ավելացման, եւ դրա համար էլ շատ հաճախ հայկական քաղաքական ուժերը համագործակցել են այդ կայսրություններում եղած հեղափոխական տեղային ուժերի հետ, եւ ոսմանյան կայսրությունում դա եղել, որից հետո մորթեցին այդ նույն ուժերը, եւ ռուսական կայսրությունը հեղափոխականությունն ա եղել գլխավոր թեզը,
Հեղափոխական ընդհանրությունն ա եղել գլխավոր թեզը, հեղափոխական գաղափարախոսությունն ա եղել ընդհանուր թեզը։ Դրա մեջ ազգային տարերով իհարկե, բայց հեղափոխականությունը։ Անկամ, երբ որ ակամա անկախություն ենք ստացել եւ 20-րդ դարի սկզբին եւ 20-րդ դարի վերջում, դա էլ ա ինչ որ բանով չկամությամբ ընդունվել։ Եթե նեն քաղաքական ուժերի կամ քաղաքական կոչվող ուժերի կողմից։ Գոնե արմենզներ այս մեծ մասի կողմից ցույց կարող են։ Այսինքն խնդիրը հենց դրանում ա, որ մենք մեր մեջից փորձել են եւ կարելի ասել բավականաչափ հաջողել են մեր մեջից հանել այն զգացողությունը, որ մենք կարող ենք ունենալ ինքնաբավ անկախ պետականություն եւ որը կարող է լինել միջազգային հանրության սուբյեկտ եւ տարածաշրջանային առնվազն տարածաշրջանային լրջագույն գործոն։ Երբ որ ես ասում եմ ինքնաբավ, դա բացարձակ չի նշանակում, որ դու մյուս երկրների կամ մյուս պետությունների հետ չես ունենալու համարժեք հարաբերություններ եւ փոխադարձ աջակցություն, օգնություն, դաշնակցություն անգամ չի լինելը։ Լինելը բնականաբար, եւ ասեցինք մենք ինչ բանա ձեւով շահերի համադրման։ Բայց հենքը դա հայկականությունն է, հայկական անկախ պետականությունն է, որը պետք է հեւի իր վրա եւ այդ տեսակետից լինի ինքնաբավ։ Եվ արդեն ավարտել ենք լավ նոտայով, բայց նորից պետք է հանձնագրենք, որ այս ընթացքում այդ քաղաքական կոչված այդ ուժերը կամ ովքեր այս պատասխանատվությունը վերցրել են, ըստ էության իրենց արժիվ իրականում։ Եթե վերջում ենք անգամ ծրագրերն ենք նայում, այն այդ ծրագրերը, ազգային ազատագրական պայքարի արդյունքում անկախ պետականության վերականգնումը առաջնային չեն համարել։ Ես մեկը կարող եմ համարել այդպես առաջին արմենականներին, բայց այն շատ արագի մեջ շատ ուժը դուրս եկավ պատմության թատերաբեմից։ Հիմա կարող եմ այդպես դիտարկել։ Տեսեք, նորից եմ կրկնում, դա դարերի որոշակի կարգավիճակ, դարերի ընթացքում որոշակի կարգավիճակի հետևանք, եւ այդ հետևանքի ընթացքում վերնախավի կողմից կատարված քարոզի արդյունքը։ Եվ այն կենսակերպը, որը քարոզվել է հայ կոչվող ժողովրդին, առ այսօր այդ քարոզը շարունակում է։ Այդ քարոզը ոչ միայն շարունակում է, այդ քարոզը ազդեցություն է թողել, եւ այսօրվա Հայաստանում ապրող բնակչության ստվար զանգվածներ նույնպես չեն ուզում պետություն եւ պետականություն։ Կենսամակարդակ որոշակի, որոշակի կեցություն, որոշակի անվտանգություն եւ դա ուրիշը լինի։ Եվ ուրիշի տակ լինենք։ Դա է պետք, որ հենց դա է, որ պետք է քանդել։ Եվ այդ մարդկանց մոտ, հայ մարդկանց մոտ, էությամբ հայ մարդկանց մոտ, ոչ միայն արյունով, էությամբ հայ մարդկանց մոտ փոփոխությունը լինի իշա հայկական պետականության եւ պետության։ Հանգոփանաս մտավորակի կավարտենք, մեր ժամանակը մոտեցավ ավարտին եւ մեթե ծեր թուլտվությամբ այսպես ավարտենք, որ մենք ազգային օրական կուսակցությունը հայկական անկախ ինքնիշխան սուվերեն պետականության ոչ մի ջատագովներից է, այլ դա իր համար բարձրագույն արժեք է եւ մեզ համար հայությունը, ակսիոմատիկ ճշմարտություն է, որը մենք ընդունում ենք, մեզ համար դա հենց այդպես է, որ հայությունը կարող է զարգանալ, հզորանալ, ուժեղանալ, լավ ապրել, բարեկեցիկ լինել ի վերջո, անվտանգ լինել միմյանց եւ բացարձակապես անկախ սուվերեն հայկական ազգայնական պետության պայմաններում։ Եվ հենց դրա համար էլ մենք անում ենք այն, ինչ անում ենք, եւ հենց այդ հաջողությամբ մենք ասում ենք, այս ճանապարհին միացեք մեզ։ Կադիպեք հաջորդիվ, մնակ բարև։